Բարի երեկո, Ազատություն TV-ի եթերում լուրերի թողարկումն է։ Սպայկայի տնօրենի կալանավորման որոշումը հրապարակվեց, թե չէ ընկերության աշխատակիցները փակեցին դատարանին հարակից Տիգրան Մեծ Պողոտան, բանը հասավ նաև կալանավայր ուղևորվող մեքենան շրջափակելուն և ոստիկանների միջամտությանը։ Սպայկայի տնօրենին Դավիթ Ղազարյանին կալանավորելու միջնորդությամբ դատարան եկած պետեկամուտների կոմիտեն պնդում է, որ գյուղատնտեսական ապրանքների բեռնափոխադրումներով զբաղվող խոշոր ընկերությունը խուսափել է հարկերից պետությանը, հասցնելով 7 միլիարդ դրամից ավելի վնաս։ Սպայկան կտրականապես հերքում է մեղադրանքը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանն այսօր բավարարեց պետական եկամուտների կոմիտեի միջնորդությունը Սպայկա ընկերության տնօրեն Դավիթ Ղազարյանի կալանավորման վերաբերյալ։ Խափանման միջոցի վերաբերյալ որոշումը դատարանը հրապարակեց դրմփակ նիստում։ Դատարանը ըստ Ղազարյանի պաշտպան Կարեն Սարդարյանի կալանքը որպես խափանման միջոց ընտրել է, քանի որ համարել է, որ Ղազարյանը գտնվելով ազատության մեջ կարող է ազդեցություն ունենալ նախաքնության վրա։ Բերվում է այն փաստարկը, որ Դավիթ Ղազարյանը հեղինակություն հարգանք վայելող մարդ է իր կոլեկտիվում և իրեն հարգելով կարող է, հնարավոր է, ենթադրում ենք, որ մարդիկ կարող է իր ազդեցության տակ ցուցմունք տալ։ Այսինքն ինչ է ստացվում, որ Հայաստանում, եթե դու հարգանք վայելող մարդ ես, հա, ուրեմն քո համար միայն մեկ խափանման միջոց գոյություն ունի, դա կալանք է։ Պաշտպանական կողմը պատրաստվում է բողոքարկել Երևանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը, անձամբ Դավիթ Ղազարյանն այսօր դատական նիստից հետո ազատության հետ զրույցում կրկնեց այն, ինչ ավելի վաղ հրավիրված ասուլիսի ընթացքում էր հայտարարել. Չի ընդունում ՊԵԿ-ի կողմից առաջադրված մեղադրանքը, իսկ դատարանի որոշումը հակաիրավական է որակում։ Այլ հարցերի Ղազարյանը չպատասխանեց։ Ինչ չի տվում, որ արդարություն կա, քանի որ սա արդարություն չի։ Մարդը ասում է, եկեք հաշվարկ անենք, եթե պարտքենք, վճարում ենք, ու միայն կալանքի միջոցով են կարողանում իրենց հարցերը լուծել։ Պաշտպանական կողմնի դեպ գրավի միջնորդություններ ներկայացրել, սակայն դատարանն այն մերժեց։ Պետական եկամուտների կոմիտեն անցած շաբաթ հայտարարեց, թե գյուղմթերքի խոշոր փոխադրող Սպայկան չի կատարել իր հարկային պարտավորությունները, պետությանը պատճառելով 7 միլիարդ 36 միլիոն դրամի վնաս։ 3 օրում 7 միլիարդ հարկ է որոշվել առանց հարկատույին մասնակից դարձնելու, դա աննախադեպ է անգամ մեր թե հին, թե նոր Հայաստանի ՊԵԿ-ի համար։ Ինչ դատական նիստի մեկնարկը, դատարանի շենքի առջևեին հավաքվել Սպայկա ընկերության ջերմոցային տնտեսությունների աշխատակիցները։ Մենք ճանապարհ չենք փակում, մենք վրություն չենք կատարում, բոլոր պրավակատները մեր հետ կապ չունեն։ Թույլ չենք տալու Արատը տարածվի։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը կոշտ է արձագանքել Խորհրդարանի ամբիոնից տրանսգենդերի ելույթի շուրջ բարձրացած աղմուկին։ Պաշտպանել է նաև իր ղեկավարած խմբակցության պատգամավոր ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանին։ Մարդու իրավունքներին նվիրված խորհրդարանական լսումները նախագահող Զոհրաբյանին զայրացրել էր տրանսգենդեր Լիլիթ Մարտիրոսյանի ելույթը, որը ըստ պատգամավորի օրակարգի հետ կապ չուներ։ Մեկ տասնյակից ավելի հասարակական կազմակերպություններ Զոհրաբյանի արձագանքը ելույթին նախորդին գնահատել էին խտրական և մարդու արժանապատվությունը նվաստացնող, կոչանելով խորհրդարանի ղեկավարությանն ու պատգամավորներին դատապարտել նրան։ Ծառուկյանն այսօր հայտարարել է, եթե Զոհրաբյանն իրեն այլ կերպ պահեր, իրենց կողքին չէր լինի։ 3 րոպե ժամանակ։ Ազգային ժողովի ամբիոնից տրանսգենդեր Լիլիթ Մարտիրոսյանի սկանդալային ելույթի շուրջ գրքերը չեն հանդարտվում։ Այսօր էլ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանն ազգային ժողովում լրագրողների հետ ճպազրույցում անդրադարձավ թեմային։ Ես ասեմ բոլորին, որպես Ծառուկյան, որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար, որպես հայ ընտանիքի հայր, ադաթով, ավանդույթով, դաստիարակությամբ, հավատքով, եկեղեցիով, դա մեր համար անընդունելի է։ Իրավունքի կողմ հասարակական գազམ་կերպության նախագահ Լիլիթ Մարտիրոսյանն անցած շաբաթ ազգային ժողովում է եղել ԲՀԿ-ական պատգամավոր Նաիրա Զոհրաբյանի ղեկավարած մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի հրավիրած լսումների մասնակցելու նպատակով։ Աժամբյոնից բողոքել էր սեռական փոքրամասնությունների իրավունքները ոտնահարելուց և խտրական վերաբերմունքից։ Տրանսգենդերի ելույթից հանկարծակի եկած Նաիրա Զոհրաբյանը նկատողություն էր արել
օրակարգից դուրս թեմաներ քննարկելու համար, ապա դուրս հրավիրել նիստերի դահլիճից։ ԲՀԿ խմբակցության առանձին падգամավորներ եւ Facebook-յան մի շարք օկտատերեր սուր քննադատեցին, որ թույլ է տրվել տրանսգենդերին մուտ գործել ազգային ժողով։ Լիլիթ Մարտիրոսյանի աջակիցներն էլ գործընթաց են սկսել Նաիրա Զոհրաբյանի դեմ, պահանջելով մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահից նրան պաշտոնանկանել, քանի որ ըստ նրանց վերջինս խտրական մոտեցում է ցուցաբերել։ Գագիկ Ծառուկյանի դիրքորոշումն էլ է կոշտ։ Ասենք թե դա Արատ է, Արատը մենք պետք է ոնց որ եղել է թակում պահել, թակում պետք է պահեն, մենք երբեք ու երբեք հնարություն չենք տալու, թույլ չենք տալու դա տարածվելու կամ օրինական ուժ ստանալու, որ այդ Արատը, որը մինչև այսօր եղել է փակ, որ դա չի արտահայտվել եւ այսօր մենք բացառված է դան հնարավորություն տալու, որ տարածվի, որեմ իրենց իրավունքները, բոլոր իրավունքները պարտավորված է, ամեն մարդ իրավունքը կարող է, եթե խնդրել եմ թող բողի իրավապահարանին, բայց նոր օրենք ընդունել, նոր համալսարանություն հնարավորություն տալու, դա մեր իմ կողմից, իմ կուսակցության դա բացառված ուրիշ։ Դա հարցերը պատասխան։ Մենք Նաիրա Զորաբյանի կողքին ենք, Նաիրա Զորաբյանը որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ շատ ճիշտ է պահել։ Փոխարենը Գագիկ Ծառուկյանը դեմ է, որ մարդու դեմ բռնություն գործադրելու մեղադրանքով 3.5 տարվա ազատազրկման դատապարտված ԲՀԿ խմբակցության падգամավոր իր Տիկնազորի նախկին ղեկավար Էդուարդ Բաբայանը մանդատը վայր դնի։ Իսկ Բաբայանը ինչ ասաց, որ ինքը բողոքարկել է, դա չի ընդունը եւ համապատասխան որպես դժողի հայտ գալացողը նույն բանը հայտարարեց, որ եթե բողոք չկա, մարդ ասում է վրդոված եմ եղել, այդպիսի բան ասելու համար, եթե այդպես պետք է լինի, ինձ դատեք։ Էդուարդ Բաբայանը մեղադրվում է անցած տարի հուլիսին Օլիմպիական մարզական համալիրում Վիաչեսլավ Հարությունովին հարվածներ հասցնելու, նրա առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս պատճառելու համար։ Բաբայանը ձերբակալվել էր, ապա ազատ արձակվել։ Դատարանը թեև օրերս նրան մեղավոր ճանաչեց, սակայն վերջինս համաներմամբ ազատ արձակվեց։ Մինչ այդ Էդուարդ Բաբայանը ազատության հետ զրույցում հայտարարել էր, եթե դատարանը հաստատի իր մեղքը, падգամավորի մանդատը վայր կդնի։ Առայժմ Առաջին Ատյանի դատանի որոշման հետքերով է գնալու, այն բողոքարկելու է։ Խորհրդարանն առաջին ընթերցմամբ հավանություն տվեց ապրիլի վերջին շաբաթօրը քաղաքացու օր նշելու կառավարության նախաձեռնությանը։ Քննադատություն հնչեց ընդդիմադիր երկու խմբակցություններից էլ, թե ավելի լավ էր ապագային թողնել որոշումը արժեր անցած տարվա իրադարձությունները տոնով նշանավորել, թե ոչ, նաև որ ավելի հիշարժան օրեր կարելի էր ներառել տոնացույցում։ Ի վերջո նախագիծը դրվեց քվեարկության, դեմ էին միայն Լուսավոր Հայաստանի 3 падգամավորներ։ Եթե իշխանության առաջարկն ընդունվի նաև երկրորդ ընթերցմամբ, ապա նաև ուժի մեջ մտնի, այս տարի տոնը կնշվի ապրիլի 27-ին։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում 92 կողմ, 3 դեմ եւ 5 ձեռն պահ ձայների հարաբերակցությամբ խորհրդարանն այսօր հրատապ ռեժիմով քննարկեց եւ առաջին ընթերցմամբ ընդունեց տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու վերաբերյալ օրինագիծը, որի համաձայն ապրիլի վերջին շաբաթ օրը կնշվի որպես քաղաքացու օր։ Եթե այդ օրը համընկնի մայիսի 1-ի հետ, ապա ըստ արտարադատության նախարար Արտակ Զեյնալյանի քաղաքացու օրը կնշվի ապրիլի վերջին կիրակի օրը։ Նշենք, որ դեմ եւ ձեռնպահ քվեարկած падգամավորները ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցությունից են։ Ի դեպ, խմբակցությունը նախապես այս օրինագծի համար ազատ քվեարկություն սահմանեց։ Կողմ 92, դեմ 3, ձեռնպահ 5, որոշումը ընդունված է։ Անդրադառնալով արդեն հարցի քննարկմանը, թե ինչու նմանօր պետք է ունենալ տոնացույցում, նախարար Զեյնալյանն ասաց, թե տասնամյակներ շարունակ ժողովուրդը չի կարողացել ձևավորել լեգիտիմ օրենսդիր եւ գործադիր իշխանություն։ Մինչդեռ անցած տարվա ապրիլին ժողովրդին հաջողվեց իշխանությունը վերադարձնել քաղաքացուն եւ այն պետք է ամրագրվի։ Գործադիր իշխանությունը գտնում է, որ այդ երևույթը անհրաժեշտ է ամրագրել որպես տոն։ Նաեւ այն նպատակով, որ այսուհետ Հայաստանում իշխանությունը պետք է ձևավորի դրա տերը, ժողովուրդը, քաղաքացին, եւ պետք է նշել քաղաքացու տոնը, օրը։ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած ԲՀԿ խմբակցության падգամավոր Գևորգ Պետրոսյանն ասաց, որ թեև իրենց խմբակցությունը սկզբունքորեն կողմ է այդպիսի տոն ունենալու կառավարության առաջարկին, սակայն ըստ Պետրոսյանի անհասկանալի է այս հարցի քննարկման հրատապությունը։ Քաղաքացու օր ունենալն այդքան կարևոր հարց էր, որ խորհրդարանը դրան պետք է անդրադառնար 24-ժամյա հրատապ ռեժիմով, հարցրեց ԲՀԿ падգամավորը, շեշտելով, որ եթե կառավարությունը մի քիչ ուշադիր լինի, ապա ավելի հիշարժան օրեր կգտնի, ինչպիսին օրինակ ապրիլի 2-ն է, 2016-ի ապրիլյան քարորյա պատերազմի օրը։ Նորից եմ կրկնում, մենք սկզբունքորեն դեմ չենք,
բայց մենք այն կարծիքին ենք, որ քաղաքացու օրը դա պետք է լինի 365 օրը։ Երբ ամեն օրը քաղաքացին իր երկրում պետք է իրան զգա պաշտպանված, հարգված, ապահովված, եւ ընդամենը ինչ որ խորհրդանշական օր ընտրելու ասել այդ օրը քաղաքացու օրն է, այդ օրը քաղաքացին ծափարելու է իր օրվա արդիվ, երևի թե մի քիչ ավելորդ հույս ենք փայփայում։ Հայաստանի վարչապետն ասում է, բանակցություններում Ղարաբաղյան կողմի մասնակցության հարցը ինքը քննարկել է Վիեննայում իր եւ Ալիևի առաջին պաշտոնական հանդիպման ընթացքում։ Ադրբեջանական կողմը Փաշինյանի առաջարկը բանակցային ձևաչափի փոփոխություն է որակում եւ դեմ արտահայտվում։ Մինչդեռ Հայաստանի իշխանությունը ճիշտ հակառակը պնդում է, դա բանակցային ձևաչափի վերականգնում է։ Իմ գործընկեր Սարգիս Հարությունյանը Լեռնային Ղարաբաղի արտգործնախարար Մաս Իսմայելյանից է հետաքրքրվել, ինչպես են գործնականում պատկերացնում պաշտոնական Ստեփանակերտի վերադարձը բանակցային սեղան։ Հայաստանի վարչապետ այստեղ Ստեփանակերտում եւ Երևանում բազմիցս հայտարարել է, որ ինքը չի ներկայացնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, ինքը ընտրված չէ Արցախի ժողովրդի կողմից, ուստի բանակցություններում չի կարող ներկայացնել Արցախի ժողովրդին, հետեւաբար անհրաժեշտություն կա, որ բանակցություններում ներկա լինեն նաեւ պաշտոնական Ստեփանակերտի ներկայացուցիչները։ Այս մտածումը չենք իսում Բաքվում։ Գործնականում դուք ինչպես եք պատկերացնում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, ինչպես կարող են, ինչպես պետք է մասնակցեն բանակցություններին։ Որպես մեխանիզմ կարելի է առաջարկել հետևյալ ձևը, որ քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչները խոսելու են միայն Հայաստանի Հանրապետության անունից, նաև իրենք պետք է կատարվի դերերի բաժանում, կա այս հակամարտության մեջ կա 5 առանցքային խնդիր, որը ըստ կողմերի առանցքային են, կարևոր են։ Դա կարգավիճակի խնդիրն է, անվտանգության խնդիրն է, տարածքների, փախստականների շրջափակման խնդիրներն են, եւ այդ հարցերի մի մեծ մասը Արցախի Հանրապետության իշխանությունների լիազորությունների ներքո են գտնվում, եւ պարզ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն կարող բանակցել նմանատիպ խնդիրներ, այսինքն կարող է ստեղծվի մի իրավիճակ, երբ թե Ադրբեջանը, թե միջնորդները ստիպված լինեն վերականգնել երակողմ ձևաչափը։ Եվ այստեղ նոր բան հորինելու խնդիր չկա, որովհետև 92-ից 97 թվականը Արցախի պաշտոնական պատվիրակությունը մասնակցել է այդ բանակցություններին, և ամենաշոշափելի արդյունքները գրանցվել են հենց այդ ժամանակահատվածում, երբ Արցախը լիարժեք մասնակցում էր եւ իր վրա էր վերցրել իր բաժին պատասխանատվությունը տարածաշրջանային խաղաղության համար։ Ես ճիշտ հասկացա, որ ձեր դիրքորոշումը հետեւյալն է։ Գիտեք, դուք կարող եք բանակցել Վիեննայում կամ այլտեղ, բայց ի վերջո մենք պետք է որոշենք այդ փոխզիջման սահմանները, որովհետեւ մենք հանգամարտության կողմ ենք եւ առանց մեր համաձայնության որովիցե փոխզիջում, որովիցե պայմանավորվածություն չի կարող լինել։ Դա ենթադրում է հենց այդ բանակցությունների եւ այդ հանդիպումների ընդհանրապես կարգավորման տրամաբանությունից, այսինքն կան 3 կողմեր եւ կա 2 հիմնական կողմ այս հակամարտության մեջ՝ Արցախի Հանրապետությունը եւ Ադրբեջանը, եւ հնարավոր չէ առանց լիարժեք ձևաչափի ինչ որ որոշումներ ընդունել եւ այդ կողմը, որը չի մասնակցել այդ հանդիպումներին կամ ընդհանրապես կարգավորման փիլիսոփայությանը եւ վերջնական փաստաթղթի ստորագրմանը ինքը կատարի այդ մյուս 2 կողմերի միջև ձեռքբերված պայմանավորվածություն, այսինքն դա բնական է եւ այստեղ որևէ արտարոց բան չկա։ Թողարկման այս հատվածում էլ միջազգային նորություններին անդրադառնանք։ Not a manufactured crisis, this is truly an emergency. Միացյալ Նահանգների ներքին անվտանգության նախարար Քիրստեն Նիլսենը Կիրակի երեկոյան հրաժարականի դիմումը ներկայացրել նախագահ Դոնալդ Թրամփին։ Նիլսենը լքում է զբաղեցրած պաշտոնը, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նրան մատուցած ծառայությունների համար, Twitter-ում գրել է Սպիտակ տան ղեկավարը։ Քիրստեն Նիլսենը մեկնաբանելով 16 ամիս տևած պաշտոնավարման ավարտը նշել է, չնայած այն հաջողություններին, որ արձանագրվել են նոր դարաշրջանում ազգային
Ազգային Անվտանգության Համակարգի բարեփոխման ճանապարհին ես որոշել եմ հեռանալ այս պաշտոնից։ Միացյալ Նահանգների Ներքին Անվտանգության Նախարարությունը վերջին շրջանում կոշտ քննադատություններ ենթարկվում Մեքսիկայի հետ սահմանը հատող անօրինական ներգաղթյալների նախ եւ առաջ անչափահասների հանդեպ ցուցաբերվող դաժան վերաբերմունքի պատճառով։ Հենց Նիլսանի պաշտոնավարման օրոք էր, որ նրա ղեկավարած գերատեսչության աշխատակիցները սկսեցին սահմանը անօրինականորեն հատող անչափահասներին բաժանել ծնողներից, տեղափոխելով նրանց հատուկ ֆիլտրացիոն կետեր։ Ուկրաինայի նախագահական ընտրությունների առաջատար կատակերգու դերասան Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ պատրաստ է բանակցել Ռուսաստանի ղեկավարների հետ արևելյան Ուկրաինայում ստեղծված կացության շուրջ։ Ընտրությունների առաջին փուլում քվեների 30%-ը ստացած Զելենսկին Պուտինի հետ բանակցությունների պատրաստակամության մասին հայտարարել է Ուկրաինա հեռուստալիքին տված բացառիկ հարցազրույցում։ Все понимают, что самая главная сейчас задача не просто остановить войну, а первые шаги сделать, прекратить стрельбу. Գլխավոր նպատակը ոչ թե պարզապես պատերազմի դադարեցումն է, այլ առաջին քայլեր ձեռնարկելը վերջ տալ փոխհրաձգություններին։ Պատերազմը Ռուսաստանի հետ է, ուստի հարկավոր է բանակցել հենց Ռուսաստանի հետ։ Պետք է Ռուսաստանի հետ բանակցային ձևաչափ ստեղծվի արևմուտքի ներկայացուցիչների մասնակցությամբ, նշել է Զելենսկին։ Ես սակայն չեմ պատրաստվում զոհաբերել Ուկրաինայի տարածքները կամ մարդկանց, հավելել է նախագահի թեկնածուն։ Разговоров с Россией, дипломатический формат в присутствии западных представителей. The trust that previously existed between these two individuals and our team has been broken. Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն սպառնում է դատիտալ երկրի առաջատար ընդդիմադիր ուժի պահպանողական կուսակցության առաջնորդ Էնդրյու Շիրին։ Ընդդիմության առաջնորդի խոսքով Թրյուդոն պատրաստվում է այդ քայլին դիմել երկրի խոշորագույն շինարարական ընկերություններից մեկի շուրջ ցակած սկանդալի արդիվ իր հնչեցրած հայտարարությունների պատճառով։ Intends to pursue this course of legal action. Եթե պարոն Թրյուդոն ցանկանում է դատական հայց ներկայացնել իմ դեմ եւ վստահ է, որ բավարար հիմքեր ունի դրա համար, ապա ես կոչեմ անում վարչապետին անհապաղ կերպով դիմել այդ քայլին։ Սա հրատապ հարց է, որը պետք է լսվի դատարանում։ Ես անհամբերությամբ սպասում եմ այն պահին, երբ պարոն Թրյուդոն դատական բաց գործընթացի շրջանակներում կանադայի քաղաքացիներին կներկայացնի իր ձեռքի տակ եղած ապացույցները, հայտարարում էր կանադացի պահպանողականների առաջնորդը։ Presenting his evidence to Canadians under oath in open court. Կանադայի վարչապետի անվան շուրջ սկանդալը ծագեց այն բանից հետո, երբ երկրի նախկին արդարադատության նախարար Ջոդի Ուիլսոն Ռեյբոն հայտարարեց, որ իր վրա ճնշում է գործադրվել, որպեսզի երկրում գործող խոշորագույն շինարարական ընկերություններից մեկին, SNC-Lavalin Group-ին, կոռուպցիոն բնույթի մեղադրանքներ չառաջադրվեն։ Լուրերի հաջորդ թողարկումը 20:00-ին է, կհանդիպենք։